Արշակ Կարապետյանը խաբել է Փաշինյանին, որն է եղել ազատման իրական պատճառը։ Այսօր պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը պաշտոնանկարվեց, պաշտոնանկությունից հետո պաշտոնական հաղորդագրություն տարածվեց, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել անվտանգության խորհրդի նիստ, որտեղ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է, թե ինչու է ազատել Արշակ Կարապետյանին։ Որոշում եմ կայացրել Արշակ Կարապետյանին ազատել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտոնից և այդ պաշտոնում նշանակել Սուրեն Պապիկյանին, ով այս պահին զբաղեցնում է Հայաստանի Հանրապետության փոխվարչապետի պաշտոնը։ Այս որոշումը կայացվել է Երևանից ծավալվող իրադարձությունների վերլուծության արդյունքում։ Ես պարոն Կարապետյանին առավոտյան հրավիրել եմ և շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտոնում իր կատարած աշխատանքի համար։ Ասել եմ, որ գնահատում եմ կատարված աշխատանքը, բայց այս պահին իրադրությունն ինձ հանգեցրել է որոշման, որ պիտի պաշտպանության նախարարի փոփոխություն տեղի ունենա։ Իսկ ինչ է կատարվել պաշտպանության նախարարությունում Արշակ Կարապետյանի պաշտոնի ազատումից հետո։ Արմլուրկ ԵՏՄ-ին հասած տեղեկությունների համաձայն, Արշակ Կարապետյանի այս որոշումը անակնկալ է եղել զինված ուժերի ողջ անձնակազմի համար։ Մասնավորապես տեղեկությունը տարածվելուց հետո զինված ուժերի ողջ անձնակազմը մեկը մյուսի հետևից սկսել են զանգահարել միմյանց և հասկանալ, թե ինչ որոշում էր սա և ինչու է Արշակ Կարապետյանը գնացել այդ քայլին։ Ավելին, պաշտպանության նախարարությունում տարածված խոսակցությունների համաձայն, երբ Արշակ Կարապետյանը գնացել է Մոսկվա և վերադարձել է Հայաստան, ՊՆ-ում խորհրդակցություն է եղել, ինչի ժամանակ Արշակ Կարապետյանը խոսել է հետագա պլանների մասին, ասել է, թե ՊՆ-ում Արշակ Կարապետյանի պաշտոնակությունը չեն կապում մոսկովյան այցի հետ։ Ավելին, Արմլուրկ ԵՏՄ-ին հասած տեղեկություններով, ՊՆ-ում կարծիք է հնչել, ոնց կարելի 100 օրը դեռ չլրացած նախարարին ազատել պաշտոնից։ Իսկ ինչ են հայտնում կառավարության աղբյուրները։ ՀՀ կառավարության, Արմլուրկ ԵՏՄ-ին աղբյուրների փոխանցման Արշակ Կարապետյանի ազատումը կապված է այն հանգամանքի հետ, որ նա ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանին ճիշտ չի զեկուցել սահմանում առկա իրավիճակը, ինչի արդյունքում իրադրություններ են այդ աստիճանեն լարվել և ծավալվել, և կառավարությունը որոշում է կայացրել այդ քայլին գնալ, ազատելով Կարապետյանին պաշտոնից։ Այս իրավիճակում հարց է առաջանում, ինչ կապ ունի նախարարը սահմանում առկա իրավիճակի մասով, երբ գոյություն ունի զինված ուժերի գլխավոր շտաբ, իդեմը շտաբի պետ Արտակ Դավթյանի, այս իրավիճակի միակ պատասխանատուն գլխավոր շտաբի պետն է, քանի որ նա է պատասխանատու սահմանին տիրող իրավիճակի մասով։ Իդեպ, Արշակ Կարապետյանը միակ պաշտպանության նախարարն է, որը պատերազմի ավարտից հետո նոյեմբերի 6-ին երկօրյա աշխատանքային այցով գնացել էր Արցախ, և այս այցից 9 օր անց նա ազատվեց նախարարի պաշտոնից։ Հայ զինվորի մեջքը պետք է ուղիղ լինի, իսկ դրա համար ամուր թիկունք է պետք, պետության արժեքն ու գինը իմացող թիկունք, Տաթևիկ Հայրապետյան։ Ադրբեջանի հարցերով փորձագետ Տաթևիկ Հայրապետյանը գրում է. Ադրբեջանական կողմի տարածած տեսանյութում մեր տղաներից մեկը շատ վստահ և պարզ ասում է, որ չհամարձակվեք կրակել, մենք էլ կկրակենք, դրանից հետո ադրբեջանական կողմի ներկայացուցիչը իրեն ավելի զուսպ է սկսում պահել։ Ես մանրամասներ չգիտեմ, տեղեկություն չի հաղորդվում նորմալ, բայց մի բան գիտեմ, ցանկացած հայելային հետ քաշման առաջարկին ի պատասխան ադրբեջանական կողմը նոր դիրքեր է փորձելու վերցնի ցանկացած խաղաղության դարաշրջան բացելու առաջարկին ի պատասխան Ալիևը խոստանալու է բռունցք ցույց տալ և հավակնությունները ներկայացնելու ՀՀ սուվերեն տարածքների նկատմամբ։ Ադրբեջանցին և թուրքը ահաբեկչական խմբավորումների պես հասել են մեզ վրա, դրա պատասխանը պետք է լինի զինվելը, պատրաստվելը, ազգային և պետական գաղափար ունենալը, ոչ թե առավոտից երեկո կրկնել, թե իբր սաղ փախել են, փախնողել է եղել, դե իհարկե բոլոր պատերազմներում էլ լինում է, բայց կռվողն էլ նենց կռիվ է տվել, որ այսօր Արցախում հայ ապրի, որ Սյունիքի մեջքը հնարավորինս պահի, կռվի վրա պետք է հենվել, այդ տեսակը կա և զորեղ է, չի կարելի ընկճել ժողովրդին և ներշնչել, թե անզոր է, ի վերջո սա նույն ժողովուրդն է, որի 90-ականներին ծանր փորձությունների միջով անցնելով հաղթեց և թույլ չտվեց իրեն բնաջնջել։ Հայ զինվորի մեջքը պետք է ուղիղ լինի, իսկ դրա համար ամուր թիկունք է պետք, պետության արժեքն ու գինը իմացող թիկունք։ Ըստ ընթացակարգի հայտարարությունը ծնվում է հիմնական զեկուցողի եզրափակիչ ելույթի ժամանակ, նկատի առնելով նաև քննարկման արդյունքները։ Եվ հենց այդպես էլ ձևավորվել է հայտարարությունը, առնվազն մեկ օր ժամանակ կար, որպեսզի մեծամասնությունը ընդուներ այդ հայտարարությունը կամ առնվազն ձեր կողմից նշված, մտահոգությամբ պայմանավորված փորձեր ներկայացնել առաջարկություններ։ Մեր կողմից մերժելի են ցանկացած առաջարկություններ, որոնք կարմիր գծերը հաղթահարելու տեսք են ստանալու, իսկ որոնք էին հայտարարության մեջ կարմիր գծերը, մի քանիսը։ Առաջինը արձանագրումն այն բանի, որ տեղի ունեցել ոչ միայն միջազգային հանցագործություն Հայաստանի և Արցախի նկատմամբ, այլ նաև Արցախի տարածքի
օկուպացիա է տեղի ունեցել, երկրորդը ապորինի Հայաստանի Հանրապետության տարածք ադրբեջանական զինված ուժերի ներթափանցում է տեղ ունեցել և ամրաշինական աշխատանքների հստակ փորձ է կատարվում, երկրորդ ուղղությամբ կարմիր գիծը նա է, որ Հայաստանի Հանրապետության որևէ իշխանություն, որևէ պաշտոնատար անձ չի կարող բանակցել, գրավոր կամ բանավոր որևէ համաձայնություն տալ հակառակ 1992 թվականի հուլիսի 8-ի ազգային ժողովի որոշման, որով արձանագրված է, որ որևէ ձևով Հայաստանի Հանրապետության համար անընդունելի է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը Ադրբեջանի կազմում տեսնելը, և հետևողականորեն Հայաստանի Հանրապետությունը պետք է ապահովի Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանությունը, ինչպես նաև սահմանադրական կարևորագույն նորմը, որ չի կարող Հայաստանի Հանրապետության տարածքի որևէ փոփոխություն տեղ ունենալ առանց հանրաքվեի։ Երրորդ կարմիր գիծը նաև, որ մենք Ադրբեջանի և Թուրքիայի նկատմամբ միջազգային գործողություններ պետք է ձեռնարկենք, այն է դատապարտման և միջազգային հետապնդման պատասխանատվության ենթարկելու առումով, որովհետև առ այսօր միջազգային հանցագործությունները, պատերազմական հանցագործությունները Ադրբեջանը շարունակում է, թե մեր գերիների նկատմամբ պահվող այլ անձանց կամ հարկադիր բռնյան հետացած անձանց մասով, և թե նաև անընդհատ միջազգային հանրությանը միակողմանիորեն խեղաթյուրված տեղեկատվությամբ Հայաստանի միջազգային հեղինակությունը նսեմացնելու ինքնիշխանության նկատմամբ հարցակումները։ Սրանք հարցեր են, որոնք որ վստահ եմ մեր հանրության ճնշող մեծամասնությունն էլ հասկանում է, որ կարմիր գծեր են, չի կարող Հայաստանի որևէ իշխանություն այդպիսի բան անի։ Եվ վերջապես չմոռանանք, որ որպես խորհրդարանական երկիր կառավարությունը ենթակա է վերահսկողության պարլամենտի կողմից, և սա իրականում զենք է նաև նույն գործադիր իշխանության ձեռքին, որպես ինքը եթե ցանկանում է հայ ժողովրդի շահերը պաշտպանի, օգտագործես զենքը։ Բայց մենք տեսանք, որ քաղաքական մեծամասնությունը փորձեց սա բերել իբր ներ քաղաքական երանգավորման տիրույթ և հրաժարվեց միանալուց։ Ու պատահական չէ, որ կարճ լրացնեմ, պատահական չէ, որ սա վերաբերյալ նույնիսկ թշնամական երկրի լրատվամիջոցները անդրադարձ կատարեցին ի վնաս բնականաբար մեզ բոլորիս։ Խնդրեմ ձեր հարցը։ Ավելացնեմ նաև, որ այդ փաստաթուղթը բավականին երկար ժամանակ գտնվել է ԿՊ քաղաքական մեծամասնության խմբակցության մոտ, իրենք քննարկել են և որոշակի հարցեր են ունեցել, և եթե նույնիսկ ցանկանային դա ստորագրել, ընդունել, նրանք մեկ օր ավել էլ կարող էին խնդրել, ուսումնասիրել և հետո մեր հետ միասին ընդունել։